Բարև։ Մեծ հարգո ամենայն հայոց փրկիչ պարոն Քոչարյան։ Ես ձեզ չէի կոչի նախագահ, կներես հազար անգամ, որովհետև նախագահի ստատուսը այնքան են իջեցրել, արդեն Այ դա ճիշտ ես ասում։ Հա, եւ ոչ էլ վարչապետ։ Ես ձեզ կոչեի ամենայն հայոց փրկիչ, ամենայն հայոց առաջնորդ։ Ճիշտ բան ասեց։ Իսկապես նախագահի պաշտոնը Ես Էս էլի մի բան բերել ես։ Անպայման։ Էսի մանգաղի սրիչն է, էսա տալիս եմ ձեզ, հիշում եք։ Մանգաղը որ տվեցի, էսի սրիչն է, Ղարաբաղն ու Հայաստանն էլ միացյալ։ Էսի նորից նվիրում եմ, որ պիտի տանեք, մանգաղը սրեք, էս անգամ լավ սուր կլինի։ Հունիսին արդեն, հունիսին խոտ հնձի ժամանակը որ սկսվում է, այդ քաղաքական մոլախոտերին լրիվ պետք է հնձվի։ Ով իրենք համարի քաղաքական մոլախոտ ինձ կմեղադրի, խնդրեմ, պատրաստ եմ պատասխան տալ։ Էսի նվիրում եմ, խնդրում եմ։ Լավ տերմին օգտագործեց, քաղաքական մոլախոտ, հա, շատ լավն է։ Լավն է, չէ՞։ Հա, լավն է, դուրս եկավ։ Հավաքեի բանիմաց մարդկանց, որոնք բենզինի արժեքն էլ իմանային, բազմապատման աղյուսակներ, որ չասեին 5 լիտր բենզին 550 դրամով անում է 1200 դրամ։ Էդի գիտեք ում մասին ասում։ Էկոնոմիկայի նախարար, խնդրեմ։ Հա, չէ, էկոնոմիկայի նախարարը լավ, բան, ֆուրերն է լավ հաշվում։ Հա, ձեր ֆուրը, Այն ֆուրերը լարսով քանի հատ գնաց, քանի հատ եկավ։ Այդպես։ Մեծարգո մեր Քոչարյան։ Հիմա այսին ձեզ տալիս։ Անպայման։